Գևորգյան Մարիամի աղջիկն եմ, որը սեպտեմբերի 13-ին, 14-ին, 12-ին իրան վատ ազգացել, իրան մենք զանգահարել ենք շտապօգնություն, կանչել ենք բրիգադ, իրան տարել են նորք սրտաբանական, պարզվել է, որ ինքը ունի կլապանի վրա 3 սանտիմետրանոց տրոմբ, ինքը արդեն 2011 թվականին վիրահատված է եղել։ Մեզ ասացին, որ տրոմբանը 2 սանտիմետրանոց փականի վրա բան կա, որ իրան չի թողում ինքը շնչի ու վիրահատություն է պետք։ Վիրահատությունը արեցինք, ամեն ինչ նորմալ, բերեցին իրան պալատ։ Լրիվ նորմալ, քայլում էր, ուտում էր, ամեն ինչ նորմալ էր։ 30 օրից ավել պարկեց Նորք Մարաշում։ Ամեն ստուգումները, ամեն օր արյունով, ռենտգենով, ամեն ինչով արեցին, վերջի 2 օրը կասկածեցին կովիդ, ամսի 19-ին արդեն իրան ժամը 3-ի կողմերը տեղափոխեցին մասիվի հիվանդանոց, նախ սկսենք նրանից, որ 2 օր այդ մարդը շնչահեղձ վիճակով ստեղ Մարաշում ասեցին, որ մենք չունենք կովիդի հիվանդի հատուկ այդ սարքավորումները, որ մենք բուժումը իրան անենք։ 2 օր զանգում են, մեկ հիվանդանոցում տեղ չկա, մասիվի հիվանդանոցում ամեն ինչ խառնեցինք, իրար հիվանդանոցում տեղը գտանք, շտապօգնության մեքենա չկա, որ տեղափոխի։ Շտապօգնության մեքենան գտնվեց ամսի 19-ին, ժամը 15-ից 15-ի սահմաններում իրան տեղափոխել են մասիվի հիվանդանոց, ծայրահեղ ծանր վիճակում, գրված է ծայրահեղ ծանր վիճակում, տեղափոխել են հիվանդանոց, մենք գիշերը ժամը 12-ից սահմաններում բուժքույրի միջոցով իմացել ենք, որ իր մոտ կարգավորվել է ճնշումը, բարձր ճնշման խնդիր ա եղել, կարգավորվել է, սատուրացիան նորմալ է, նորմալ հանգիստ, որ մի քիչ հանգիստ պարկել ենք քնենք, առավոտյան ժամը 9-ին 15 պակաս մեզ զանգում են, ասում են, որ ինքը ունեցել է սրտի կանգ, ոչ մի բան, ամեն ինչ արել են, պապարձյուն է եղել, այս կինը մահացել է, քանի որ արդեն գրանցված է կովիդ, իրան չեն տվել մեզ, ոչ պանիխիդա, ոչ մի բան չեն կարողացել անենք, ասել են, որ միանգամից պետք է իրան ուղարկեն Աբովյանի մորգը։ Երեկվա դրությամբ մենք արդեն այդ ամեն ինչ հողարկավորության համար պատրաստել ենք ամեն ինչ, մնում միայն, որ մենք գնայինք վերջնական ճանաչեինք, որ մերն է ու բերենք մեր հողարկավորությունը անենք, գնում ենք կանգնում ենք ընդեղ, մեր ասած ժամը անցնում է, պապայիս կանչում են ներս, ուրիշի դիակը բերում են ցույց են տալիս, ասում ենք մերը չի, բոլոր դիակները ինչքան որ հնարավոր է կա, թե Աբովյանինը, թե հետ ենք գալի մասիվի հիվանդանոցինը, բոլորինը նայում ենք չկա։ Մասիվի հիվանդանոցը, ասում է շտապօգնության ես ինչ բրիգադա եկել է, 114 համարի բրիգադա եկել է, ստորագրել է, 014 եկել է, ստորագրել է, տարել է, այդ շոֆերը ասում է, հա, ստորագրել եմ, տարել եմ, տվել եմ ընդեղ։ Աբովյանում գրած է, որ Գևորգյան Մարիամ Հովհաննեսի, կա տենց անուն ազգանուն, բայց չկա, դիակը չկա, ոչ էլ պարկը կա, իր անուն ազգանուն, մենակ թղթի վրա է գրած ընդհանրապես։ Այդ բացի թողնված վիճակի պատճառով կարող է եւ շփոթմունք տեղի ունեցել, այլ մարդ մեր դիակն է տարել, իրանը մնացել է 30-40 դիակ, այնտեղ մենք 3 ամբողջ գիշեր մինչև 2-3-ը մեր տղամարդիկ 3-4 անգամ այդ նույն դիակները բացել փակել են, արդեն ոչ կովիդ ենք նայում, ոչ մի բան դիակներն ենք, հիվանդանոցներն ենք գնում, մորգերն ենք, ուրիշ տեղերի մորգեր ենք նայում, պապան գնում է սովորական մորգերն է արդեն նայում։ Ճանապարհին մեքենաները կեսից կանգնացնում են, զանգում հարազատներից նման խնդիր է, ասում է եկեք հենց հիմա բացենք նայեք։ Ասենք պատկերացնում եք ինչ վիճակ է։ Ինչքան ընտանիքների, որ իրանց ծնողներին են թաղել, իրանց ասենք հարազատին են թաղել, պետք է զանգենք, ասենք, եկեք դիակ ճանաչեք, մարդիկ ցավի մեջ զանգենք իրանց բացի թողնված աշխատանքի պատճառով։ Այս աստիճանի բացի թողնված վիճակ։ Այսինքն ձեզ թուղթը ձեզ ցույց են տալի, որ մասիվի հիվանդանոցից դիակը տեղափոխել են Աբովյանի մորգ, բայց Աբովյանի մորգում չկա։ Բարոյ ասում է, ես եկել եմ, ինձ տվել են 2 փակ պարկ, որ նշել է, ինքը վերցրել է դիակները, ընդեղ
Աբովյանի մորգում ժուրնալի մեջ գրված է, որ այսինչ օրը, այսինչ ժամին իրանք տեղափոխությունը կատարվել է։ Իրանք բերել են դիակները, հանձնել են, ժուրնալի մեջ ստորագրել են ու գնացել են։ Ասում եմ, ես ոչ ինքը չի ճանաչում, ինքը ասում եմ, ես չեմ իրավունք էլ չունեմ բացել նայեմ։ Ու այդտեղից անհայտանում է, չկա։ Այսինքն հնարավոր է նաև որ իր անվան տանք այլ մարդու են տարել։ Մենք մնում է այդ վերսը։ 7 հոգի մարդկանց իրանց սքի սեղաններից հանել են, խնդրել են, եկել են մարդիկ, ոստիկանության աշխատողները կանգնած, մարդիկ եկել են, որ այն մնացած դիակները, որը որ կար այնտեղ, որ իրանք ճանաչեն, կարող է շփոթմունք է, մենք էլ ենք ասում։ Իմի այնց վիճակը ահավոր վիճակ անդ է կատարվում, ախպեր ջան։ Դուք չեք պատկերացնում, թե պոլերին, Արուն լվա, ինչ կովիդի մասին է խոսքը, եթե պարկերը պատրած կեսը, դիակների գլուխը, Արուն լվա, պոլի վրա արունը հետ բանում, ոնց որ դոյնի մտնես, այդ կարգի այլանդակություն է տիրում։ Թող ուղղակի ուզում ենք, որ ամեն ինչ շատ արագ արձագանք ստանա ձեր միջոցով, հենց առաջին ձեզ ենք դիմել, թող ուրիշ մարդիկ մեր օրը չընկնեն, դիակներին բացի թող նվազ չտանեն։ Դուք պատկերացրեք այն մարդկանց վիճակը, ով արդեն հողարկավորել է։ Մենք արդեն տարբերակ չունենք։ Էլեկտրադրությամբ արածնես, ես նստացեն, ես իմ երեխեքի հետ աղբերս։ Մեկը մտնում է իմ տուն, ասում է Անգեր ջան, գիտես ինչ կա, դու իմ մեռելին ես թաղել։ Ինչ կլնես աղբեր։ Հիմա արդեն այդ վիճակն է, որ պետք է Այսինքն դուք եթե պարկը չբացեք բերեք, մենք կարող ենք մեզի փախային առաջ իմանալու բերեինք, որ դի անցնել գնալ։ Մեր պարանը ճանաչի։ Ես եմ մտա աղբեր ջան, ինչ որ որոշ նմանություն տվի, բայց իմ կնոջ այսենց բաց վերքա, նոր վիրահատված վերքա, սպի։ Ես իրանց ասում եմ, որ տեսա դեպքը, ասի էլիս դեպքը հետաքրքիր չի։ Դուք գտեք այն դիակը, որը որ վիրահատություն է տարած, չկա ու չկա։ Հողարկավորությունը պետք է լիներ ժամը 2-ին, տերտեր ենք հրավիրել, տերտերը կանգնած փոսի կողքը, հարազատները, մեր ամբողջ հարազատները գերեզմաններում սպասում են, զանգում ենք, ասում ենք դիակը չկա, բոլոր ասում ենք ինչ բանի կա, ասում ենք դիակը չկա։ Որը այսօր պետք է գոնե բերեիք, չէ՞ թա։ Ասում ենք Բայց երեք պետք է լիներ հողարկավորությունը։ Ամեն ինչ պատրաստ էր արդեն ամեն ինչ։ Իրանք ասում են դուք տեղը ասեք, ձեր նշած ժամին որտեղ հողարկավորելու, դուք տեղը ասեք, մենք կբերենք։ Իրանք մեզ դիակ չեն տալի։ Չի, այս կովիդի պատճառով չեն Մենք տալի։ ասացինք պետք է Իսկ մասսիվ հիվանդանոցում ինչ են ասում։ Մասիվ հիվանդանոցը ասում են մենք տվել ենք տարել են։ Այդ օրվա դրությամբ այդ բրիգադը երկու հատ դիակ է տարել Աբովյան, այդ կա այդ ապացույցները, որ ինքը երկու հատ դիակ, մեկը մեր մամային, մեկը մի հատ տղամարդ։ Բայց ձեր մամայի անվան տանք ուրիշ մարդ է եղել փաստացի։ Չէ, մենք էլ չգիտենք, արդեն չեն իր պաշտպանակը չկա, որ գոնե իր անձնական նպատի վրա լինի, բայց մեջ չկա մտը նայել ենք դաժի, որ մեր մոտ չկա, ընդեղի իրանց մորգը եսին բանով եմ խնդրել իրանց աշխատակցի հետ մտել եմ սա, դիակները նայել են, չկա ու չկա, ընդեղ բոլորը բաց են, իսկ եթե բաց տանեն, ոնց է լինի մեկը կճանաչի, չէ, մարդիկ պանիխիդա են անում, գալիս են ցավակցում են, եթե բաց է, ոնց է լինի մեկը չի ասի, ես մերը չի։ Ով որ այս օրենքը որոշել է, որ պետքա կովիդով հարազատը իր, ասենք, դիակը չտեսնի, առանց հերձել, առանց բան, թող ինքն էլ այս ինչ օրենքա պատասխանատվության նախարարությունից բռնած ով է ընդհանրապես այդ հարցերը կա նախարարությունում ոչ մեկ, այս վիճակը 0-ի մակարդակի վրա է։ Շատ ընտանիքները կարող է տարը թաղել են այսօր այդ նույն մորգում 40 հատ դիակ գետին ընդամենը 2 աշխատող աշխատում։ Այդ դրանց մոտ էլ այն վիճակն է, թող նախարարին միջև հասնի, որ գնան տենան ինչ պայմաններում դիակները գետինների վրա լցրած, մարդիկ իմ ամուսինը, իմ կեսրարը լոնք անելով, այսինքն դիակներ, էդի պահված, այդ ինչ է, մի հատ է կովիդից են բողոքում։ Մարդը կարող է նստած այդտեղ լցրած այդ դիակների վիրուսները ավելի վտանգավոր է, քան այս կովիդը։ Մենք արդեն կովիդի էլ չենք նայում, թող բերեն մեր դիակը մեզ տան, ոնց որ շփոթել են, թող արտաշիրիմում անեն 40 հատ դիակ այդ մահվան օրվանից, որ օրը որ մահացել է մեր մաման ու դուրս է եկել մասիվի հիվանդանոցից հասել է իրենց մոտ, թող քանդեն բոլորի գերեզմանները ու գտնեն մեր դիակը։ Հիմա մենք գնալու ենք Աբովյանի մորգը նորից, այնտեղ ինձ զանգահարեցին քրեականի պետի տեղակալը։ Ես իրանք կզանգեմ, իրանք կներկայանան, կասեմ
թող իրանք բոլորը այդ տվյալները մարդկանց վերցնեն, ինձ ասի աղբեր ջան, կամ չգիտեմ ինչ ջան, գնա նստի տունդ, ես քեզ 2 օր հետո դիակդ բերեմ, ես դրան համաձայն եմ, թող ինձ ասի։ Որոշակիություն լինի, էլի։ Որոշակիություն, որ ես իմանամ ինչ անեմ, ես իմ երեխեքին ինչ պատասխան տամ։ Փոստը փորած ընդ է, կարակ գնաք նկարեք։ Սա հարցերը, ամեն հարցերով հենա, թղթաբանությունը կա, լրիվ, ամեն ինչ արած ես գնացել եմ, որ իմ դիակը տանեմ, իմ սուքը սկամ, բայց ոչ թե ես նստեմ ուրախանամ, վայ, Չարբախում մի հոգի կա, հլետանք տենանք մերնա, թե չէ, դուք պատկերացնում եք։ Ամբողջ երեք, ամբողջ օրը իմ ընտանիքի անդամ տղամարդիկ դիակներ են բացել, հերթով նայել։ Թող միջև վարչապետին հասնի, միջև նախարարին, որ էսի վերահսկողություն չի, հասկացանք պատերազմա, բայց այս վիճակը իրանց մեջ ենք փնտ։ Արդեն ողջերի մեջ ենք, դուք հասկանում եք։ 40 օր իրան ես եմ խնամ է հիվանդանոցում։ Ես դրան էլ եմ համաձայն, որ ասենք մարդը շփոթմուն կա եղել։ Անում է ինք իրանք ինձ ասում են, որ մահվան ողջերի մեջ ենք մանգալի։ Մահվան թուղթը կա, մենք ողջերի մեջ ենք մանգալի, որտեվ չի կարա ով լսում է դիակակոր է, ապշում է, ոստիկանություն ենք զանգել դիմենք, ասում ենք անհետացում է դիակի, ասում է ոնց թե դիակի է։ Սենց բան երևի ամբողջ աշխարհում մանգած չես գտնի, որ դիակը շփոթեն, ուրիշի տան, հիմա ուրիշն է տարել, թաղել մեր մամային ինչ արել, մեզ արդեն չի հետաքրքրում։ Թող օրենքով բոլորին արտաշիրին իմանեն։ Զբաղվեն մեր դիակը մեզ տան, 5 օր հետո կտան, պտի տան։ Ասենք ճանաչման, եթե չեն ճանաչում, մենք դիակ չենք տան։ Դրանց պարտադիրությունը արդեն մենք չենք ինձ հետաքրքիր չի, դրա համար կա ոստիկանություն, կա առողջապահության նախարարությունը, թող ստեղնդեղ չգնան սենց բաներ անել, միջև վարչապետին թող այս ձեր լրատվական միջոցներով հասնի։ Թող հասնի իմանա իր կառավարած երկրում ինչա կատարվում, որ այսենց բացի թողնված վիճակ, մի մորգում 40 հատ դիակը լցրած պոլերին 2 հոգի ջահել երիտասարդ տղա է աշխատում, չգիտեն ասում են արի տես նավոր կա, չկա, շռամ կա, չկա, քոննա թե, բա գիր ու գրականություն այս 21-րդ դարում թղթի բան չկա, այդ մահացածի վրա գրեն, այս ինչ ան, այս ինչ այսքան տարիքի մահացել է, այս ինչ օրը բերելին այս մարդը որտե ուզում են գրեն այս մարդը այս ինչ օրը մահացել է, այս ինչ այս ստեից գալու են տանեն, բա գնանք կանգնենք դիակի սպասենք, հելնեն ասեն դիակ չկա, սենց խայտարակ վիճակի մեջ։ Բացի քովի վիճակ կա, որ անգամ ամսի 18-ի, որ հələ մեր դիակը չեն տարել, այդ ժամանակվա մահացածի, ասենք հարազատը, կարող է եկել ամսի 20-ին, իմ մոր դիակը վերցրե գնացել է, ու մի հատ թղթի մեջ չկա գրած, որ այս օրվանը ով է տարել, երբ է տարել, տվյալ չկա, կոնտակտային տվյալենի սան կարող է տաքսիստ պետք ասել եկել եմ դիակ տանեն, ասել մենակ տարեք, ով ուզում է գտանի, տարեք, մենակ այսինքն բարեկամությունը բան ապացուցող կարողացել ենք մոտավորապես մենք հեռախոսահամարներով, տվյալներով, ում հնարավոր էր գտնել ամուսինս գտել է, արդիքից մարդկանց հետ ենք կանչել, գիշերվա 1000-ին նորից այդ մարդկանց ստրեսի ենք ենթարկել, այդ ընտանիքներին մտցրել ենք մորգ 40-30 հատ դիակ ենք բացել, ասել ենք կարող է ձերն աստ է, դուք մերն եք տարել, մի հատ նայեք մարդիկ նորից նայել են, չէ, սրանք մերը չի, բայց իրանք էլ առանց նայելու են, չէ՞ տարել այդ տվյալ մարդը։ Կան որ նայել են, բայց կասկածանքի մեջ են արդեն ընկնում, ումը զանգես ասես կարող է իմ մեռելն ես տարել, մարդը չկա։ Ես նայել եմ դուրս եմ եկել, ինձ բերել են փակ արդեն դագաղը դրել են մեքենա։ Հետո սիտուացիան նենցա որ չեն էլ հերձում, պանիխիդա չի է լինում կովիդով հիվանդներին։ Այս դեպքում արդեն մարդը ակնթարթային մի պահ կարա նայի, ուռած են, ասենք դեֆորմացված, փոխված, ընդեղ է ոչ սանիտարահիգիենիկ պայմաններում ինչ ձև ասես, դնում են մարդը կարող է նմանացնելով մեծ կանայք հիմնականում ասենք տարիքով թե ֆիզիոնոմիա կարող ասեն հայիննա վերցնեն տանեն թեկուզ այդ պահին չհասկ մարդը կարող ասում է ես վախենում եմ ներս մտնեմ այդ կովիդով մորգը փաթաթեք պլոմբեք եսի մեռելին տանեմ մեզ էլ ասում է հայ ես տեսել եմ շատ չենք իմամ դրա համար միջև Թորոսյանին թող հասնի նախարարություն վարչապետին թող զբաղվեն մեր դիակը գտնեն ուրիշ դիակ չենք թաղելու
Այս տարբերակ չկա։ Մեզ տալիս են մեր մամային, որտեղից ուզում են գտնեն, սաղ գերեզմանները թող քանդել։ Ձեռնարկեն միջև մատ գնալու ենք։ Այս տարբերակ չի, խայտարակ են լինելու այլ երկրներով մեկ, եթե բան չարեցին, այլ երկրներով մեկ, որ ստեղ դիակակորում, զինվոր չի էլի, որ ասենք պայթյուն ա եղել, ցրվել ա Էդրան հասկանանք։ Եկա, ասենք կնոջը 12 ժամվա մեջ մահացավ, տարան կորցրին, ինչ հարին տվին, ինչ հարին վերահսկողություն չկա, մարդիկ իրանց համար, ես իմ որտեղ արենք նստած են, 2 հոգի երիտասարդ 20-25 տարեկան նստացրել են մորգում, 40-50 հատ մեռել են լցրել են, ասում են ու ոնց կարաք բաժանեք, էդի աշխատելա ձևը։ Այսինքն յուրաքանչյուր մարդ կարա գնան դեղից դիակ վերցին, անկախ նրանից դեպքեր կան, որ ուղակի իրանք վարորդին ուղարկել են, իրանք չեն մոտեցել։ Վարորդին ուղարկել են, վարորդը գնացել այսի տվեք, ինքը հո չի ճանաչել։ Վարորդը կամ մորգի, կամ կատաֆալկայի շոֆերին ասել են գնա, մի անգամից վերցրա, մենք գերեզմաններում քեզ ենք սպասում։ Այնքան մարդ կա, ամեն մեկը չի մեր նման գնասի հայ մի հատ մեր մամային տեսնենք, էլի մեկ է բացում են, տենում ենք Մայրամա վրեն գրած, բայց բացում են, տենում ենք մեր Մայրամը չի, ուրիշ Մայրամա։ Թե ուրիշ Մայրամի հետ տղամարդա մեջը լինում, այսինքն խայտարակ վիճակ, պարկը բացում ես վրեն կնոջ անունը, բացում ես մեջը տղամարդա։ Այդ ինչ աշխատելաձև է։ Մի հատ թուղթ չկա, գրություն չկա, որ գրեն կպցնեն այդ մարդու վրա, որ այս օրից եկել է, այս օրին պետք է գան ժամը 1:30 կանչում եք մեզի, գալիս ենք դիակ տանենք, 2-ին հողարկավորենք, հանձնենք հողին այդ մարդուն, գալիս ենք տենում ենք չկա։ Այս մարդը մտել է 40 րոպե, այդտեղ դուռը ներսից փակել են, իր աղմուկը ես լսում եմ իմ պապայի, ասում է, հա, Գևորգյան Մարիամ Հովանեսի, բայց սա իմ մեռելը չի։ Խայտարակություն է, սենց բան գոյություն չունի, ասում է, սա իմ դիակը չի։ Քթեք իմ դիակին, այս մարդն էլ հիվանդ մարդ, ներսում 40 րոպե դուռը ջարդում ենք, չեն բացում։ Նոր ամուսինս զանգել է, ասում է, հենց հիմա բացեք այդ դուռը, կջարդեմ, կմտնեմ, չեմ պատկերացնում ինչ վիճակ է։ Թող ում պետք է հասնի, ինչ ուզում են անեն։ Սաղ դագաղները հերթով, այդ կովիդ մենք չենք նայելու, սաղին հերթով բացելու ենք։ Տարբերակ չունեն ուրիշ, էսի սենց չի մնալու։ Թող լիքը մարդիկ էլ տեսնեն, ուրիշ ընտանիքներ իմանան, որ սենց բաներ ա լինում, ոչ մեկ չհամաձայնվի մեր նման առանց ասենք չիմանալով, մեզ ասում են օրենքը հեսա կովիդա չենք երձում, Էդրանել ենք համաձայն, բերել ենք նկարի դեմ ամեն ինչով համաձայն ենք, որ բերեն մեր այս վիճակը երեկվանից, սկորին մեր տնից չի գնում, շտապ օգնությունը, ես ու ասենք իմ քուրիկը ու իմ ամուսինը, կեսրարը, սենց ծրված սկորին գալի ձերքերի վրա, մեզ այսենց վերև են բարձացրել։ Ինչ ա նշանակում, մի հատ ասեղ էր կորավ, դիակը չկա, ասենք մեր մամայի դիակը չկա, այս մարդու մամանա իմ կեսուրն է,